Ամեկ պլյուսը շահունակում է ուղիղ հեռարձակումը Բաղրամյան պողոտայից։ Այս պահին փորձենք ուղիղ եթերում մեկնաբանություն ստանալ ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանից։ Ողջույն պարոն Փաշինյան, վարչապետ Բաղրամյանը հայտարարել է, որ տարեկան կտրվածքով 24,000 դրամ գումար են նախատեսում տալ շուրջ 105,000 անապահով ընտանիքի էլեկտրաէներգիայի վճարը վճարելու համար։ Ինչ ասեք դուք։ Ես իմ Facebook-յան պաշտոնական էջում այդ խնդրին անդրադարձել եմ, իհարկե, ասել, որ ամիսը 2000 դրամ մեն քաղաքացիները ավել վճարելու, սոցիալապես անապահով ավել վճարելու էլեկտրաէներգիայի համար, այդ դիրքորոշումը կարծում եմ որևէ քննադատության չի ենթադիմանում, որովհետև գիտենք, որ էլեկտրական էներգիայի թանկացումը իր հետ բերելու է շղթայական թանկացումներ, ապրանքների եւ ծառայության հարց, որտեղից է փոխատուցելու անապահով ընտանիքը այդ ծախսերը։ Սարսի պատասխանը կառավարությունը չունի։ Հաջորդը, որ այն կետերը, որ Հովիկ Աբրահամյանը հիշատակում է հիմնավորելու համար էլեկտրական էներգիայի թանկացումը, այդ կետերով արդեն սպառողները փոխհատուցում վճարում են, եւ այդ փոխհատուցումը ներառված է 2013-ի եւ հատկապես 2014-ին հաստատված սակագնով։ Եվ այսօր սակագնի, երբ որ ասում է, որ ճոխությունների համար չեն վճարում քաղաքացիները, ուղիղ հակառակն է, որովհետև եթե այսօր Հայաստանի էներգետիկ ցանցերի իրենց հաշիվներում ունենային այն 23.6 միլիարդ դրամը, որով պիտի վճարեն էլեկտրաէներգիա արտադրողներին, որևէ թանկացում իրականացնելու կարիք չեն լինի։ Իսկ ինչու չունի հետը այդ 23.6 միլիարդ դրամը, չէ՞ որ սպառողները իրեն վճարել են այդ գումարը, շատ բարձ պատճառով, որովհետև ճոխություններ են թույլ տվել, որովհետև իշխանությունների այս կամ այն ներկայացուցիչ խթրանքով մեկի եկեղեցու համար, մյուսի չգիտեմ տարբեր գազ քաշելու համար, ինչ որ բան անելու համար այդ գումարները ծախսվել, մսխվել, գնացել են։ Եվ այսօրվա, եթե մենք ուզում ենք արդարամիտ դիրքորոշում որդեգրել, հետևյալն է, որ 23.6 միլիարդ դրամը, որ այսօր չկա վատ կառավարման եւ մսխման հետևանքով, այդ վատ կառավարողներն ու մսխողները իրենք պետք է դնեն եւ փոխհատուցեն, եւ ոչ թե դա պետք է ակնկալեն սպառողներից։ Պարոն Փաշինյան, Հովիկ Աբրամյանը նաեւ հայտարարել է, որ էլեկտրաէներգիայի սակագինը հնարավոր չէր չբարձրացնել, հակառակ դեպքում ըստ նրա հովարային աջակցումները անխուսափելի էին։ Գիտեք, էլի մենք պետք է խոսենք ոչ թե հետևանքների, այլ պատճառների մասին։ Ինչն է խնդիրը, պետք է խորությամբ հասկանալ այս կոնկրետ ամենավերջին շերտը խնդրի։ 2014 թվականի ապրիլից մինչև 2015 թվականի ապրիլի, եւ դրանից էլ առաջ, Հայաստանի էներգետիկ ցանցերը էլեկտրաէներգիան գնել էլեկտրաէներգիա արտադրող ընկերություններից, եւ հիմա այդ չեն վճարել ժամանակին, եւ դրա համար կուտակվել է 23.6 միլիարդ դրամի պարտք։
բայց այդ հոսանքի այդ հոսանքը հետը վերցրել է, վաճառել է սպառողներին, սպառողներից փողը վերցրել է, բայց չի տվել արտադրողներին։ Այսինքն սպառողը իր սպառած էլեկտրաէներգիայի համար ամբողջությամբ վճարել է։ Հիմա հարց, ինչու հետը չի վճարել արտադրողին։ Որովհետև խելամիտ անխելամիտ ծախսեր է արել, ճոխություններ է թույլ տվել, իշխանության տարբեր ներկայացուցիչների խնդրանքով բարեգործություններ է արել, եւ այդ 23 միլիարդ, 23.6 միլիարդ դրամը, որ պետք է վճարել արտադրողներին, չի վճարել։ Հիմա այստեղ սպառողի մեղքը ո՞րն է։ Իրեն ասել են հոսանքը այսքան արժի, սպառել է հոսանքի համար, վճարել է։ Հիմա ինչի պիտի հավելյալ վճարի նրա համար, որ օրինակ նույն Օվիկ Աբրահամյանի եկեղեցու համար առայժմ չհերքված տվյալներով հետը 15 միլիոն դրամ է փոխանցել, մեկ ուրիշի եկեղեցու կառուցման համար ինչ որ գումար է փոխանցել։ Հասկանում եք էսա սիտուացիան, այսինքն այն ինչ որ ասում է Օվիկ Աբրահամյանը, եթե մենք վերցնենք պատճառը, միայն հետևանքը առանց խորանալու պատճառների մեջ, հիմա հետը այդ վատ կառավարման արդյունքում հետևանքով մյուս տարի կարող է պատկը դառնա 50 միլիարդ։ Այսինքն եւս 16 դրամով թանկացնելու են։ Դա կատարյալ, ասում եմ, որևէ քննադա, ընդ որում ինչ որ ես հիմա ասում եմ, դրանք պաշտոնական տվյալների հիման վրա են։ Հիմա ասենք այնտեղ կարող է թվերը մի շատ փոքր շեղումներ ունենան 10-որդական, բայց այս տվյալները մեզ տվել է լսումների ժամանակ, խորհրդանական լսումների ժամանակ տվել է անձամբ Ռոբերտ Նազարյանը։ Այսինքն որևէ հիմնավորման չի դիմանում։ Հովիկ Աբրահամյանը ասում է, վերջին 3 տարվա ընթացքում ազգային դրամը արժե զրկվել է, բայց վերջին 3 տարվա ընթացքում, եթե ես 2015-ը անեք, երկու անգամ թանկացրել եք, չէ՞, արդեն սակագինը բարձացրել եք։ Եվ այդ վնասները, որ այսպես ասած օբյեկտիվ ներողություն, օբյեկտիվ պատճառներով կրել է հետը, այդ վնասը արդեն 2014 թվականի սակագնի մեջ ներառված է։ Նախորդ տարվա ընթացքում Հայաստանի քաղաքացիները այդ վնասը հաշվարկված է 4 միլիարդ դրամ, այդ 34 միլիարդից 14 միլիարդը 2014-ի ապրիլի 1-ից մինչև 2015-ի ապրիլի 1-ը, կամ գուցե մի քիչ առաջ, արդեն փոխհատուցել ենք, այսինքն մենք արդեն այդ վնասների համար հիմա վճարում ենք։ Օրենքը պահանջում է, որ այդ վնասները փակվեն 3 տարվա ընթացքում, բայց հիմա բարձրացնում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, որպեսզի մենք 3 տարվա փոխարեն մի տարում փոխհատուցենք։ Ինչի համար? Որովհետև հետը մսխել է մեր տվածից գումարները, այսինքն Հովիկ Աբրահամյանի այսօրվա ելույթը, ընդհանրապես գիտեք ինչա, որևէ հետևանքների մասին ինչ-որ արձանագրումներ, պատճառների մասին ոչ մի խոսք։ Այսինքն այդ մոտավորապես նույնն է, որ ասում, գիտեք ինչ, հանցագործություն է կատարվել, եվ մենք ասում ենք եկեք այդ հանցագործությունը փոխհատուցենք առանց հանցագործին բանանելու, պատճի ենթարկելու, այդպես չի լինում։ Այսինքն հանցագործին կամ խախտողին կամ անարդյունավետ կառավարածին կամ սխալ կառավարածին, այսինքն այդ պետքա քննությունը ցույց տա, հանցանքա տեղի ունեցե, վատնումա տեղի ունեցե, թե պետքա հասկանանք այդ իրավիճակը, որտեղ սենց մենք 3 տարի, հասկանում եք, 3 տարի անընդ մեջ Հայաստանի Հանրապետություն էլեկտրաէներգիայի սակագինը բարձրանում, 3 տարի անընդ մեջ։ Հիմա եւ այսօրվա իրավիճակի միակ արդարացի լուծումն է նա, իմ կարծիքով, որ ժողովրդին հանգիստ թողեն, եւ նրանք, ովքեր է սիտուացիան ստեղծել են, նրանք գտնեն լուծումներ, այսինքն այսօր օպերատիվ հարցը հետեւյալն է. որևէ տեղից 23.6 միլիարդ դրան պետք է ճարվի եւ դրվի այդտեղ։ Հիմա օրինակ այդ գումարը կարող է վճարել օրինակ հեցի սեփականատերը։
Որտեվ ի վերջո հեցի սե բանականատեր Ինտերրաո ես Հայաստանի սպառողների առաջ սոցիալական պատասխանատվություն որոշակի ունի թե չունի։ Էնպես չի, չէ՞ որ իրենք եկել են ուղակի շահույթ ստանալու։ Նաև սոցիալական պատասխանատվություն գոյություն ունի։ Պարոն Փաշինյան, եթե այստեղ բողոքը անցկացնող քաղաքացիները փորձեն իրենց այսպես պահանջին տալ իրավական տեսք, ինչ ուղիներ ունեն նրանք, այսինքն տվյալ որոշումը ով պետք է չեղյալ հայտարարի, արդյոք հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը, միգուցե դատական մարմինները, այսինքն ինչ լուծում կա իրավական։ Գիտեք ինչ, իրավական այսօր ես Facebook սոցիալական ցանկով նամակներ եմ ստացել մի քանի, որոնց հեղինակները իրավաբանների խմբեր են, իրենք ասում են, որ պատրաստ են աջակցել իրավական ձևակերպմանը, եւ ես հիմա կփորձեմ ուղղակի այդ իրավաբանների խմբին եւ ես շարժման կազմակերպիչներին այսպես ցանոթացնել, որպեսզի այդ աշխատանք արվի, չնայած որպես ազգային ժողովի պատգամավորել դա հետաքրքիր է, բայց գործնական խնդիրը ուզում եմ հասկանան, որնա գործնական խնդիրը։ Գործնական խնդիրը այսօր, որպեսի Հովիկ Աբրամյանի ասած հովհարային անջատումները չլինեն, գործնական խնդիրը հետևյալն է, 23.6 միլիարդ դրամ կամ դրան համարժեք ինչ-որ արտարժույթ պետք է ինչ-որ տեղից գտնվի։ Օրինակ, չգիտեմ, էլի եմ ասում, գուցե թե այս հարցում պետք է դիրքորոշում արտահայտի էներգետիկ ցանցերի սեփականատեր հանդիսացող Ինտերրաո ես ընկերությունը, կամ գուցե մի մասը պետք է վճարի ինքը, մի մասը պետք է վճարեն այլ աղբյուրներից, բայց որ այս իրավիճակում սպառողին անհանգստացնելը դա ոչ միայն անարդարացի է, այլև գիտեք անտրամաբանական է ուղղակի, նման բան որևէ հիմնավորման չի տրվում, չի կարելի, արդեն հասկանում եք, սա նույնիսկ անհարգալից է սպառողի նկատմամբ այս իրավիճակում։ Փաշինյան, որ Հայաստանում այլևս քաղաքական գործընթացներ են եւ մենք բիզնեսով ենք զբաղվում ու չենք մտնելու այդ ամեն ինչի մեջ, այսինքն նման հայտարարություն տեղի ունեցավ, դուք արդյոք լուրջ մտածում եք, որ իրենք պատրաստ են ինչ-որ փոխադեցում իրականացնել։ Երբ որ ասում են, տեսեք, ես ինքս լինելով ընդդիմադիր քաղաքական գործիչ, ես այստեղ եմ, ես ասել եմ, ես քաղաքական process, ես քաղաքացիական շարժմանը խնդիր, ես կոնկրետ այստեղ եմ մի նպատակով, այստեղ իմ ուժերի ներածին չափով բռնությունը կանխարգելելու, որևէ բռնություն։ Հիմա ինչպես կարելի է որևէ շարժում անվանել քաղաքական, որևէ քաղաքական բան չինչու։ Դուք ասեք, դուք անընդհատ լուսաբանում եք, դուք այս հարթակից որևէ քաղաքական բան լսել եք, դուք այս հարթակում որևէ քաղաքական գործիչ տեսել եք, իսկ դա ինչ է նշանակում նման հայտարարությունը։ Դա նշանակում է, ես ուզում եմ էլի եմ ասում մեր հարգելի ռուս գործընկերներին, ես այսօր կարդացի Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Կարասինի հայտարարությունը, եւ անկեղծ ասած պետք չի տենց մի անգամից, որովհետև գիտենք ռուսական լրատվամիջոցները հայտարարում են, որ այստեղ Մայդան է եւ այլն, ինքը ասում էր, որ պետք չի մի անգամից այդ հայտարարությունները ընդունել որպես փաստ, եւ սա շատ լավ, շատ կառուցողական հայտարարություն է։ Էլի եմ ասում, ասում են Մայդան, այստեղ այստեղ որևէ մեկը ասում է մանրադիտակով, նույնիսկ որևէ աշխարհակաղակական կոնտեքստ չի կարող գտնել, բացառված է, չկա տենց բան։ Նույնիսկ ասում եմ, նույնիսկ ներքաղաքական կոնտեքստ չկա այստեղ, որևէ քաղաքական պահանջ չի ինչում։ Մարդիկ ասում են, լսեք, մենք դուք ծառայություն եք, ապրանք եք վաճառում, մենք գնում ենք, պետքա սպառողի առաջ ունենալ որոշակի պատասխանատվություն։ Ընդհանրապես ես նույնիսկ կարող ենք ավելին ասել, սա սպառողների իրավունքների հետ կապված պարզ հարց է, սպառողի իրավունքի հետ կապված, որը քաղաքացիական, բացառապես քաղաքացիական եւ բացառապես սոցիալական կոնտեքստում։ Եվ ելի եմ ասում, իմ տպավորությունը ես էստեղ եմ եւ ես համոզված եմ, որ որևէ ես հարթակից որևէ քաղաքական հայտարարություն չեմ լսել։ Եթե եղել է, դուք լուսաբանել եք, ես ուրախ չեմ եղել, ասեք, որ այդպեսի հայտարարություն եղել է։
Պարոն Փաշինյան, ի՞նչ եք կարծում, հա, ոստիկանները մինչև երբ կարող են, այսպես ասենք, հանդուրժել այս իրավիճակը ճակերտների մեջ։ Եկեք, այս շատ կարևոր հարց եք տալիս, եկեք այդ հարցին պատասխանենք բացառապես Հայաստանի Հանրապետության օրենսդրության տեսակետից։ Հայաստանի Հանրապետությունում կա հավաքների բայց օրենքի մեջ կա անցկացվում է սույն օրենքով սահմանված ընդհացակարգերը չպահպանությունը պարտավոր է աջակցել հավաքի անցկացմանը, քանի դեռ հավաքը խաղաղ բնույթ ունի։ Հիմա այս հավաքը խաղաղ բնույթ ունի, թե խաղաղ բնույթ չունի, միանշանակ այստեղ խաղաղ քաղաքակիրթ շատ պոզիտիվ հավաք է, եւ այդ հարցի պատասխանը արդեն այս իրավիճակը տալիս է, այսինքն խաղաղ հավաք է եւ ոստիկանությունը պարտավոր է աջակցել հավաքի անցկացմանը, սա է ամբողջը։ Եւ մենք այս մեր կենթանի պատի նախաձեռնության միակ նպատակը սա է, որ բոլորիս ուշադրությունը կենտրոնացնենք այս խնդրի վրա։ Սա վերաբերում է եւ ոստիկանությանը, եւ վերաբերում է եւ հավաքի։ Մենք ինչ ենք ասում, հավաքի նկատմամբ բռնություն պետքա չկիրառվի, եւ սա ընդհանուր անելիք է, որպեսզի հավաքը այստեղ Բաղրամյան պողոտայում բռնության որևէ դեպք այլևս չկրկնվի, եւ սա ընդհանուր անելիք է, այստեղ անելիք ունեն եւ ոստիկանությունը, եւ հավաքի մասնակիցները, եւ իհարկե մենք էլ մեր ուժերի ներածի չափով կաջակցենք։ Պարոն Փաշինյան, եւ վերջին հարցը, որքան ժամանակ եք պատրաստվում մաս կազմել այս կենթանի փորձը։ Գիտեք, սա արդեն այսօր կլինի երրորդ գիշերը, որ ես այստեղ կանցկացնեմ։ Ես իրավիճակը ցույց կտա, ինչքան անհրաժեշտ է եւ ինչքան ֆիզիկապես հնարավոր է։ Կարծում եմ դեռ այս գիշեր առաջիկա գիշեր նույնպես ես այստեղ եմ անցկացնելու, եւ հույս ունենանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Եվ միայն ես չեմ, գործընկերները նաեւ, Թևան Պողոսյանը, Էդմոն Մարությանը, Հովանես Ազոյանը, էլի պատգամավորներ այստեղ են, եւ ես համոզված եմ դեռ կգան։ Բայց նաև եթե իհարկե մենք եթե հանկարծ ինչ որ իրավիճակի լարման ավելացում զգացվի, իհարկե նաև հավելյալ միջոցներ կփորձենք ձեռնարկել, եւ այլ պատգամավորների էլ կզանգենք, կհազանգենք, մշակույթի գործիչների, հոգեվորականների։ Այո, շատ ուրախալի եւ շատ տպավորիչ փաստ է, որ հոգեվոր դասի ներկայացուցիչները այստեղ ըստ էության անդադար ներկայություն են ապահովում, եւ ես հույս ունեմ, որ հնարավոր կլինի, որ լարումը չմեծանա, եւ էլ եմ ասում, մենք այստեղ ենք մի կարգախոսով, բռնությունը պետք է բացառվի, բռնությունը չպետք է կրկնվի, եւ դրա համար պետք է